Ծրվայի գայթակղության մեղքի պատճառով մարդը վտարվեց դրախտից։ Բայց Աստծո սերն ու գթությունը այնքան մեծ էր, որ հենց կնոջ միջոցով ուղարկեց մարդկության փրկությունը։ Դա է վկայում ավետման սքանչելի տոնը, երբ Գաբրիել հրեշտակապետը հայտնեց կույս Մարիամին, որ նա հղիանալու է Սուրբ Հոգուց և ծնելու է աշխարհի փրկչին։ Մեծ Պասի 6-րդ կիրակին նախորդում է Զատիկին։ Քրիստոնեական իմաստը արտարծված է Քրիստոսի Երուսաղեմ մտնելու պատմությունից, երբ քաղաքի բնակչությունը դիմավորեց նրան ձիթենու ճյուղերով։ Հայոց մեծ ծաղկազարդը Գարնանային տոնաշարի խիստ սպասված տոներից է, որն ազդարարում է 49 օրյա խստակյաց պահեցողության մոտալուտ ավարտը և առաջին ակտիվ հասարակական հավաքը գիշերային ժամերգությամբ։ Այս գիշերային ժամերգության ընթացքում ուրենու ճյուղեր են օրնվում և բաժանվում բնակչությանը։ Եկեղեցում սկսվում է զանազան կարկաչաների ու ճռռացող խաղալիքների աղմուկը, որով արշալույսին պատանները խմբերով շրջում էին տնետուն, օրհնված ճյուղեր նվիրաբերում մեկը մյուսին և փոխարենը զատկական տոնական մթերքներ ստանում։ Ծաղկազարդի օրհնված ուրենու չարխափան զորությունից տարվա ընթացքում օգտվում էին բազում դեպքերում՝ հիվանդությունների դեմ, չար աչքի դեմ, կարկուտի և թերեղների դեմ և այլն։ Մեզ մոտ նշվեց ծաղկազարդի տոնը։ Այն կազմակերպել էր տոնացույց ընկերությունը, որը բացվել է 1999 թվականին։ Ընկերության նպատակն է վերականգնել ազգային մշակույթի ավանդույթները, ներկայացնելով մեր երկրի պատմամշակութային, ազգային և հոգևոր գանձերը որպես համաշխարհային քաղաքակրթության անբաժանելի մաս։ Տոնին ներկա էին ընկերության բոլոր անդամները, գործադիր տնորեն Հասմիկ Աբոյանի գլխավորությամբ։ Այ, շատ գեղեցիկ, զարդարել ես ճյուղերով քեզ։ Ինչ տոն է սա? Ծաղկազարդը։ Ում հետ է կապված այս տոնը, գիտեք? Հիսուս Քրիստոս։ Երբ է նշվում? Փոփոխական տոն է, Սուրբ Զատիկից մի շաբաթ առաջ։ Ուրախալի է, որ մեր երեխաները ծանոթ են մեր ավանդական տոներին։ Մարդաշատ էր այդ օրը Թամանյանի անվան պուրակը։ Ամեն օր երգ ու պար, լարախաղացներ և ուրենու ճյուղեր։ Ամեն օր լսվում էր մանկական զրնգուն ծիծաղը։ Իմաստուն ասել է, ամեն մարդ իր կյանքի ընթացքում պետք է տուն սարքի, զավակ ունենա և ծառ տնկի։ Այս ամենը կապվում է կյանքի շարունակության հետ։ Այս երեխաները կատարեցին առաջին պարտքը, տնկելով իրենց կյանքում առաջին ծառը։ Կարծում ենք ազգագրագետից լավ ոչ ոք չի կարող ներկայացնել նման տոները։ Ծաղկազարդի տոնին ներկա էր Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի ազգագրության և հնագիտության ինստիտուտի ավագ գիտաշխատող պատմական գիտությունների թեկնածու Ժենյա Խաչատրյանը, որին շրջապատել էին ակունք ազգագրական համույթի անդամները։ Երկու խոսք այս տոնի մասին ասեք որպես ազգագրագետ։ Ինչ է ծաղկազարդի տոնը։ Ծաղկազարդը ըստ էության ծառի պաշտամունքի հետ կապված երևույթ է։ Եկել է հնագույն ժամանակներից, հեթանոսական ասենք, բազմաստվածության ժամանակներից, և ծաղկազարդը փաստորեն ծառի մեծարման պաշտամունքի
տոն է համարվում։ Պետք է, այո, կենաց ծառի, այսինքն ծառի կանաչելը, ամեն տարի վերա ծաղկելը եւ վերա կենդանանալը արդեն կենաց ծառի իմաստը, այո, իմաստին է գալիս։ Ծառի պաշտամունքի հետ կապված նաեւ բնության զարթունքի մտածողությունն է, այսօրը համարվում է, որ բնությունը արդեն ծաղկել է, արթնացել է եւ սովորաբար այս օրը հատիկ են եփում։ Հատիկը սիսերով, ծորենով, ոսպենքցու մեջը սխարը սարկում են եւ անուշեղ են խառնում։ Այս տոնի ծիսական կերակուրը համարվում է հատիկը եւ հատիկը անպայման որպես նվիրատվություն բաժանում են ժողովրդին։ Մայրս միշտ անում էր գյուղում Ախծխայի Սուրբ Լույս Սուֆլիս, այո, Շուշանիկ մայրիկս հադիկ, հետո ասում էր մանչս, հետո նոր զադիկ, անպայման խաշում էր այդպես, ոնց որ Տիգին Ժենյան մեկնեց, եւ մենք այդ օրը երեկոյան բաժանում էինք, եւ այդ քաղցրություն, այդ արադության հատիկները նվիրում էին եւ հարևաններին եւ մեր ընտանիքի բոլոր անդամներին։ 7 թթուն պետք է բաժանեին, ինչպես մատաղ են անում, մատաղը բաժանում են 7 թթուն, այդպես էլ հատիկը պետք է 7 թթուն բաժանեին։ Դա իսկ այս ճռիկները ինչ են։ Շատ հետաքրքիր բան է, կարկաչա է։ Կարկաչա։ Այս կարկաչան հատուկ ծաղկազարդի օրը պատվիրում պատրաստում են եւ ծաղկազարդի գիշերը երիտասարդ տղաները գնում են անտառ ուռենի բերելու։ Եվ դիմավորում են ճրիկներով, կարկաչաներով փոքր տղաները եւ ամբողջ մի երթ է տեղի ունենում դեպի եկեղեցի։ Ծառերը, երկու ծառ, մեծ ծառեր շալակած բերում են մեծ տղաները, իսկ նրանց շուրջ հսկա մի ամբող ջահել տղաների, փոքրիկ երեխաների, տղա աղջիկ եւ այդ կարկաչաները խփելով, աղմուկով, երկելով, այսինքն ճանապարհը մաքրում են չարքերից։ Եթե պսակված նշանված տղաներ ու աղջիկներ կան, եկեղեցում օրհնում են, մոմ են դնում ծառի վրա եւ հետո տանում են տուն ու պահում են ամբողջ մի տարի, մինչեւ մյուս տարվա ծաղկազարդը։ Իսկ հարսները դարձ են գնացել այս օրը։ Այսօրը անհամբեր հարցները նոր ամուսնացածները սպասում են, որովհետև ծաղկազարդի դարձը հետաքրքիր է, ամենաերկարն է, մինչև կանաչ կիրակի, այսինքն զատիկը անցկացնում հայրական տանը, իսկ զատիկը հայրական տանը անցկացնելը շատ մեծ ուրախություն է, որովհետև իր բարեկամները, հարսի բարեկամները եւ տղայի փեսայի բարեկամները բոլորը հատուկ այցի են գալիս նվերներով, գունավոր ձվերով, մեղրամոմերով, քաղցրեղենով, անուշեղենով եւ այլն։ Եվ այսպես զատիկ Քրիստոս հարյա իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ձեզի մեզի մեծ ավետիս։ Այս տոնը շարժական է, նշվում է գարնանային գիշերը հավասարին և լուսնի լողմանը հաջորդող կիրակի օրը, մարտի 22-ից մինչև ապրիլի 25-ը ընկնող որևէ կիրակի, հաջորդում է մեծ պասին։ Տոնի քրիստոնեական իմաստը Հիսուս Քրիստոսի մահվան մահճից հարություն առնելու խորհուրդն է։ Քրիստոնեական հարությունը շարունակությունն էր առաջավոր Ասիայում, այդ թվում հայերի մոտ շատ սիրված գարնանային տոնաշարի տոների, որոնք խորհրդանշում էին ձմեռվանից, այսինքն մահից, դեպի գարուն, դեպի կյանք անցնելու խորհրդանշական շրջանը։ Զատիկը գարնանային ամենասպասված և սիրելի տոներից էր։ Հաջորդելով ինքնազսպման և կենցաղային ու հասարակական ժուշկալության երկարատև 49 նորյա շրջանին, այն մարդկանց վերադարձնում էր կյանքի ուրախությունը։ Տոնը ուղեկցվում էր հասարակական և ընտանեկան զոհաբերություններով, փոխայցելություններով, զբոսախնջույքներով, մրցախաղերով, խմբապարերով, երգերով։ Տոնի խորհրդանշական ուտելիքները կարմիր ներկած և նկարազարդված ու գունավոր թելերով փնջված ձվերն են և զատկական ախարը, զոհաբերված գարան միսը։ Զատիկ բառը կապվում է զատել իմաստի հետ, դա հրեական տոնի հետ է կապվում և երկար ժամանակ հայերը տոնել են հրեական տոնի հետ, 325 թվին միայն
Եկեղեցական հատուկ ժողովի որոշմամբ առանձնացել է Քաղկեդոնյան, այո, առանձնացել է եւ դրանից հետո մի շաբաթ հետո են տոնում հայերը Զատիկը։ Իսկ Զատիկին ամենից շատ պահպանվել է ծիսական կերակուրը, իսկ եկեղեցում շատ մեծ արարողություններ են տեղի ունենում, որը սկսվում է ծաղկազարդի երկու շաբթի օրվանից մինչև Զատկի հավաքման գիշեր և տեղի ունենում ճաշկերույթը երկու շաբթի հատուկ օր է տղամարդկանց համար դաշտում, պիտի անպայման վարանեն։ Երեք շաբթի օրը հատուկ օր է տանը կանանց մոտ, պիտի անպայման ծծում հարեն, պատրաստվեն, կաթնամթերքը հավաքեն և այլ պատրաստություններ։ Չորեք շաբթի մաքրման ծեսի օր է, տունը մաքրում են բոլոր, ամեն տեղ մաքրության արարողություն են կատարում և աղոտքներ են ասում, որ մաքրվեն իրենք էլ, լողանում են, լվացվում են, բոլոր բաները։ Չիք չորեք շաբթի է կոչվում, չիք չորեք շաբթին նաև արարողություն են անում, աղամաղամի արարողություն, կեսկեսուրը նստում է երթիկի տակ, հարսը բարձրանում է վերև, կեսուրն ասում է երկու քայլ քսելով իրա, աղամաղամ ի՞նչ աղամ, հարսը ասում է ողոջ աղամ, աղամաղամ ի՞նչ աղամ, մուկ աղամ, աղամաղամ ի՞նչ աղամ, միջատ աղամ, կարիճ աղամ, մյուսը, ինչ որ այդ աղամի արարողությունը պարտադիր այսօր էլ կրկնվում է գյուղերում, բայց թաքուն սուսուփուս են անում, որ չերևան։ Հինգ շաբթի օրը արդեն սրբազան օր է, սրբազան օր է, հա, պետք է ասեմ, որ հինգ շաբթի օրը նաև չորեք շաբթի որոշ տեղերում հինգ շաբթի հիմարի մաստունի օր է երեխաների հետ, ոտը լվան հինգ շաբթին է, ճիշտ է ասում, խորհրդավոր ընկրիկից առաջ ոտը լվան խոնարհում, որ ասում ես եկա ոչ թե իշխելու, այլ եկա ծառայելու, բայց երկրորդ գալուստին գալու է ամբողջ ճշմարտությամբ, ամբողջ իշխանությամբ, ամենասուրբ երրորդությամբ, որին սպասում ենք։ Շաբաթօրն էլ թաթախման գիշերն է, եկեղեցու ծափաթափալ գալիս են, ձվով բաց են անում պասը և ընտրում են, իսկ առավոտյան արդեն շնորհավորելու օր է, բոլորը իրար հանդիպելիս շնորհավորում են, ասում են Քրիստոս հարյավ է մեռելուց, պատասխանությունը Հիսուսի Քրիստոսի, այո, մեզի ձեզի ավետիս։ Կիրակի օրը համարվում է Քուֆտայի օր, երկու շաբթի օրն էլ համարվում է մեռելոցի, բայց սա ոչ թե ողբերգության օր է, այլ նախնիների հիշատակության օր է։